Հայտարարություն արեցի, որ վարչապետ Փաշինյանը ասել է, որ իրավական պետությունն է արդարության հասնելու երաշխիքը, և եթե մեկի հանդեպ ապօրինի գործողություն կատարվի, դա կարող է անձանց վրա էլ տարածվի և շարունակվի։ Մեղադրանքի կողմից առարկություն ներկայացրեցին դրա դեմ, ասելով, որ չեն կարող վարչապետի գործողությունները քննարկման առարկա դարձնել։ Այսինքն, ասում ենք, պետք է իրավական պետություն լինի, ինչ ասել է նաև վարչապետը, սակայն դրա դեմ առարկում են փաստորեն։ Հին օրենքը 300-րդ հոդվածը վերնագրված է իշխանությունը յուրացնել է, և ուներ հետևյալ բովանդակությունը. պետական իշխանությունը յուրացնել է Հայաստանի Հանրապետության սահմանադրության կարգը բռնությամբ տապալելու ուղված գործողություն։ Ալեքսանդր Արզումանյանը և մյուս մեղադրյալները և մյուսները, համոզվելով, որ սահմանադրականությամբ սահմանված ընդհացակարգով իշխանության գալ հնարավոր չէ, Հայաստանի Հանրապետությունում պետական իշխանությունը յուրացնելու ուղղակի դիտավորությամբ և նպատակով, գալով համաձայնության յուրաքանչյուր նստ իրեն վերապահված դերաբաշխման, կազմակերպելու անմիջականորեն իրականացրել է պետության ներքին իրավիճակն ապականացնելու պետական համակարգը քայքայելու միջոցով, ՀՀ սահմանադրական կարգը բռնությամբ տապալելուն և պետության իշխանությունը, պետական իշխանությունը բռնությամբ զավթելուն ուղղված դիտավորյալ գործողություններ։ Այսինքն 300-րդ հոդվածը, իդեպ գործողությունները վերագրվող առարկի ես չեմ անդրադառնում, հիմնավոր է եղել, հիմնավոր չի եղել փաստական կազմի առումը, խոսքը գնում է իրավական մասին։ Այսինքն, որպիսի հին օրենքով 300 հոդվածով մեղադրանք առաջադրվեր անձին, պետք է գործողությունները, սահմանադրական կարգը տապալելուն ուղված գործողությունները ուղված լինեին պետական իշխանությունը յուրացնելու ուղղակի դիտավորությանն ու նպատակին։ Ալեքսանդր Վերոգյալի իման վրա Ալեքսանդր Արզումանյանը մեղադրվում է այն բանով, որ 2008 թվականի փետրվարի 19-ին, և ընթերցում եմ շարունակությունը, այլ անձանց հետ, ուրեմն նշված է ում հետ, Միասնիկ Մալխասյան և այլն, Սասուն Միքայելյան, Հայաստանի Հանրապետության պետական իշխանությունը յուրացնելու ուղղակի դիտավորությամբ և նպատակով իրականացրել է պետության ներքաղաքական իրավիճակն ապականացնելու պետական համակարգը քայքայելու միջոցով սահմանադրական կարգը բռնությամբ տապալելուն և պետական իշխանությունը բռնությամբ զավթելուն ուղղված դիտավորյալ գործողություններ։ Ստեղ կարևոր է իշխանությունը յուրացնելու ուղղակի դիտավորությամբ և նպատակով։ Այս մեղադրական եզրակացությունը ես կհանձնեմ դատարանին, ուրեմն։ Նույնը սահմանված նաև մյուս տղաների գործով, ինչպես տեսնում ենք, հին օրենքի 300-րդ հոդվածի հանցակազմի պարտադիր տար է պետական իշխանությունը յուրացնելու ուղղակի դիտավորությունն ու նպատակը։ Ալեքսանդր Արզումանյանը դուրս ա եկել ժողովրդի հետ իրավունքը պաշտպանելու, նա երկիր ա կործանել, սահմանադրությունն ա բանդարել, ներկադրության կործանել, ոչնչացրել, բայց նրանք դուրս են եկել իրավունքը պաշտպանելու, իր աշխարհից մարդ քաղաքացիական իրավունքի համար, ու հիմա համեմատում Արզումանյանի գործը այս երկիր խորտակող հանցագործության հետ, մասը համեմատություն ախր, հարգելի նախագահ, համեմատություն ազգային ժողովի դեպուտատները որոշում, դրանով ինչ ա փոխում, կարևորը հանցանքն ա, ինչ հանցանք ա, ինչ հոդված է լինի, հիմքը հանցանքն ա, կարող ա միակ նոր հոդված հորում, ինչ կդրում, համեմատություն 301 հոդվածը, սրանց 7-9 հարում, համեմատություններ, Եվրոմիություն, ախր հանցանքն ա հիմքը, դա հասկանալի է ծրտիք, հասկանալի է։ Նախորդ դատականիստի ընթացքում ներկայացված միջնորդության և դատարանի հայտնացային տեղեկությունը, որ լրացուցիչ ինչ-որ տեղեկություններ են ներկայացվելու, ստեղություն չէին պարունակում, ընդամենը ներկայացվեցին մեկ այլ քրեական գործով մեղադրական եզրակացություն, և դրանով իսկ հիմնավորվեց այն հանգամանքը, որը հենց պաշտպանի ներկայացած դիրքորոշմանը հակասող, որ մեղսագրված առարկի փաստական կողմերը տարբեր են, և նրանց վերագրված առարկների հենց նույն 300 հոդվածի նախին խմբագրությամբ օբյեկտիվ կողմի դրսևորումների տարբեր գործողություններն են մեղսագրված։ Եթե այլ
միշնորդությունները նույնաբովանդակ քննարկվելու են, մենք մեր դիրքորոշումը ամփոփ կներկայացնենք։ Ես զարմանում եմ, որ Լևան Լոռու միշտացած նման դիրքորոշումը իրավական է։ Ագենդա դիրքորոշում ունեմ։ Ես զարմանալու իր արդյունքում ագենդի դատարան։ Մեր դիրքորոշումների վրա խնդրում եմ, թե որևէ մեկը չզարմանա իրենց տեսակետներն ու կարծիքները կառուցեն իրենց համոզմունքների միջով։ Ես ադրող պաշտպանում եմ այդ մեր դիրքորոշումը եւ որևէ վիրավորական արտահայտություն։ Ես զարմանում եմ, երբ քանի որ նախորդ անգամ երբ որ մեղադրողը հայտարարեց, որ հաստատ օրենքին չի դրապետում, ես հիմա պատասխան հայտարարում եմ, որ մեղադրողը եւ դատարանը վիրավորական Մեջլումյան, եթե լրացուցիչ հիմնավորումներ չունեք, պարոն Մեջլումյան, եթե դատարանը նման բարգելակերպը ընդունել, լավ, քննարկում են ձեր միջնորդությունը, իրար հայտարարությունները չեք քննարկում, լավ, դատարանը ձեր միջնորդության քննարկումը համարում ավարտված, ասում եմ մյուս միջնորդությունների քննարկումը